Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակային լրի հերթական թողարկումն է փարեցզի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը անցելած է Մարիա Հայաստանի հուշահամալի։ Դեղ ունեցած Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախաշխատասինյակին հանդիսավոր փաստման առողջություն։ Եգեգեցները փոխարինված քերիզմաները ավերված երկու զբեկվի գողմեն Արցախի մեջ իրականացվող մշակութային հուշացումին մասին Լեփի գառով։ Կոպ 20-ը փակվինման եգիմի մեջ անցկացնի լինգզին քողբեկական երևույթ է Ջոնաթան Շպանգենբերգ։ Հայ-Մարիա Կապիլյան ընտրված է Սիրիո խորհրդանի պատգամավոր, կքնաթատենք փակվի իշխանությունների իբր թափանցիկ ժողովրդավար երևալու անմիջի գերհամակագամիություն։ Հույն հայտնի եկչույն հրաժարված է Իզմիրի մեջ ուժեղ Աթաթուրքին դիմանկարին ներքո։ Երևանի մեջ գտնվող Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյան, ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյան, ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյան եւ խորհրդանի պատգամավորներ այցելած են բոլոր ժամանակներով պատերազմական գործողություններում մասնակցած հայ հերոսներին հավերժացնող Մայր Հայաստանի խորհրդանշական նշանակալիր։ Պատվիրակությունների հարգանքի դուքնե մատուցած հերոսներուն վերհիշելով ազգային հաստակրական շարժումը Արցախի հերոսամարտերը, որ անմիջական մասնակցություններ ունեցած Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Արմենակ Աբրահամյան։ Պարկ բոլոր ժամանակներու հերոս նահատակներուն։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Երևանյան գրասենյակի մեջ տեղ ունեցած Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի աշխատասենյակի հանդիսավոր փացման առողջությունը։ Փացում նրանց են Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյան եւ խորհրդանի նախագահ Նելի Հարությունյան։ Մեծ պատիվ են եկա գտնվելու այս կարևոր օրը հոս ցեզի հետ միասին միջև ժապավենին կդրման առողջությունը շած է Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյան։ Առողջության ներկայ եղած նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյան, փոխվարչապետ Արման Հակոբյան եւ խորհրդանին պատգամավորներ։ Օրենքի եւ արտադրության եվրոպական կենտրոն արբանյակային պատգեների հիման վրա մանրամասն կնկարագրի 2023-ի սեպտեմբերում Բաքվի վերահսկողության դագանցած Արցախի մեջ հայկական ժառանգության ուշարձաներու տագնապալի անհետացումը եւ ոչնչացումը։ Ֆրանսիական Le Figaro թերթն անդրադառնալով այս երկուսին գրած է, որ այս ամենը ոչ միայն 2023-ի սեպտեմբերում Բաքվի ռազմական գործողությունը յետքայինի հողեն բռնտեղահանված 100,000 հայերու վախն է, այլև իրավունքի եւ արդարության եվրոպական կենտրոնին գողմեն արված եզրակացություն։ Միջազգային քրիստոնեական ոչ կառավարական կազմակերպությունը մանրամասն կնկարագրի մշակութային ոչնչացումը, որն իրականացվի Փակվի կողմեն դատաշրջանը։ Ավերված են եկեղեցիները եւ քերեսմանատունները, հանված են խաչերը։ Ասլեկտի եւ կործանարար քաղաքականությունը կօգտագործի ռեվելոզմի Արցախի մեջ հայերու ժառանգության ոչնչացումին համար։ Կզգուշանա Ստրասբուրգի մեջ տեղակայված կազմակերպությունը։ Թեսեկագրը Արցախի դատաշրջանը, որը հնագույն ժամանակներին շարունակաբար հայերով բնակեցված եւ խորհրդային միության փոլզում են երկ կարևլյան Հայաստանի եւ Փակվի միջեւ վիճակող դատաշրջանը, գա շուրջ 500 մշակութային վայր, որտեղ կբահվին հայկական ժառանգության շուրջ 6000 մասունքներ։ Հոսված ժառանգությունը կնկատարվեց Հայմիաթևին գայքը։ Գերմանիայում մեր գործող մարդրավունքներով պաշտպան կազմակերպությունը կառավարությանը COP20-ի պատվիրակությունները պահանջած են միջամտել եւ Փակվի կառավարության հորդորել անհապաղ ազատ արձակին նախքան համաժողովին անցկացումը Փակվի մեջ գտնվող բոլոր հայ քաղբանտակիաներուն ու վերջնել Ալիևի ցեղասպան բռնադիրությանը։ Այսօր մասին գայտնի ասկրափադաթերթը վկայակոչելով Գերմանիայի գործող Ֆրանկֆուրտ անդուշը օրաթերթը։ Հորաթերթը նաև անդրադարձ է արել Հայաստանի դեմ ուղղված շարունակական սպանալիքներուն, կնշվի, որ Հայաստանի դեմ ուղղված սպանալիքը գոյութենական վտանգ է Փակվի դպրոցականներու գուսացարեն հայացքի բարբարոց շնամիներու հավաբեկիչներու դեմ պայքարել։ Գահավելեն, որ կլիմայի փոխություններու նվիրված նման կարևոր համակոմարը Փակվի նման երկրի մեջ անցկացնի լինքզին քաղաքական երևույթ է։ Գերմանիայում ոչ միայն հնարավորությունն է, այլև պատմական պատասխանատվություն կգրե, որպես հայոց ցեղասպանության մեխսակից երկիր, գրված է հոդվածին մեջ։ Հոդվածի շարունակությունը կնկատարվեց Նյա TV-ի ցանցը։ Սուրը խորհրդանական ընտրությունների դատական բարձրագույն հաստաժողովը հայտարարած է խորհրդանին ընտրված երկարությունը պատգամավորներու անունները, պատգամավորը ընտրված հայազգի միասնական թեկնածու Մարիա Մանու Կապրելյան։ Այս սուրը խորհրդանի օնեստական 4-րդ շրջանի ընտրությունների արդյունքով ընտրված միակ հայ պատգամավորն է, ասել փոխանցում խորհրդանական ընտրություններն ու մասնակցության ցուցանիշը գազմած 38.16%։ Սուրը շուազգային աչադիմական ճակատը, որը գլխավորի արաբական սոցիալիստական վերածնունդ գուսակցությունը պահպանած է խորհրդանական մանդատներով մեծամասնությունը 18.84 միջդեր անկախ պատգամավորներ ստացած են 66 մանդատ։
Արդահայտ նախագահական ընտրությունները անցկացնել են ԵԵԿ-ի կենտրոնական ընտրական կոմիտեն, այժմ անցած է արդահայտ խորհրդարանական ընտրությունների օրինականացման եւ իշխող ռեժիմին հավելյալիքի դիմացմանը։ Սակայն ասագնհատ բեմականացված գործընթացը ԵԵԿ-ի կենտրոնական ընտրական կոմիտեի նախագահ Փանավշարք մեզ ավեշտալի հայտարարությունները հրած, որոնք իրականությունը հերո են ճիշտ այնքան, որքան փակուն ժողովրդավարությունը։ Ասրո մասիկը գրեք Քարտ Մաշիվան Նախիջևան համայնական միությունը։ Փանով խոսալով ընտրությունների փոփանցիկության մասին կարծես կմոռնա, որ Freedom House ջրավապաշտպան կազմակերպության 2022-ի զեկույցն արդեն իսկ արձանագրած է, որ արտահայտ նախագահական ընտրությունները կամ մոտոր նախորդած pedagogical մարմիններու կազմավորումը տեղի չունեցած ազատ եւ արդար ընտրություններու միջոցով։ Անգնշել նաեւ, որ Փակու միակ պետությունն է, որտեղ ԶԼՄ-ները չեն գրանցվել ընտրությունների դալգելու համար, սակայն Փանահով կգինգը մոռնավորն ու Freedom House-ը զրոյական է գնահատած մամուլին ազատության իրենց երկրի մեջ։ Հետևաբար ինչու հաջորդ գրանցել ԶԼՄ-ներն, եթե հատկի ոչ մեկը չի արցանակելու որևէ ընդհախախտում, իսկ այն լատամիջոցները, որոնք կրեն արցանակել շուտ մնե փակված են, լրակրողները ձերբակալված կամ արտաքսված քշեշտե հայկական միությունը։ Հատված նշանակությունը նույնպես կնկատարվեց մեթևին գայքը։ Հունի հայտնի երկչույի տեպին ավանդը, ինչ եղալը հայտարած թուրքական կրթական հիմնադրամին համերքի մեջ իր ելույթը, ինչպես կհաղորդել Գրեգ Ռեպորտերը, երկչույի նման որոշումը գահուսած տեղեկանալով, որ ՓԵՄ-ի վրա ծավալված է Քեմալ Աթաթուրքին դիմանկարով պաստառը։ Համերգը տեղ ունեցած իզմի նահանգին Չեշմե քաղաքին մեջ ցարգամանի երջին վրա ավանդին սպարզապանած է ՓԵՄ դուրս չգալու որոշումը։ Ամենահարգանքով հանդիսատեսի նկատմամբ որի ներկայությամբ պատած է ելույթս կհայտարարեմ իմաստակցությունս համերգին անհնար է բացառապես թուրքական կրթական հիմնադրամին մեղքով, որը միագողմանի եւ առաստաղած զուշացման որոշած է աղավաղիլ համերգի ներությունը անդուր հաղորդելով քաղաքական երանգ։ Չեշմեի վարչակազմի ղեկավար Լալդի Միզի փորձած է իրավիճակին դուրս գալ ՓԵՄ բարձնալով եւ հանդիսատեսին գոչնելով երկչուն տվյալելու համար ուժեղ վատնել։ Անհավելած է, որ թուրք ազգը պատմության նահատակները տված այդ հողը նվաճելուն համար։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։